Հարգելի բարեկամներ, իհարկե ինչպես ես այսպես նաև դուք նշում եք, թե ինչ կարևորագույն մտքեր են ներկայացվում։ Մենք երկրորդ շրջանով տեսակետներին անդրադառնալուց առաջ ունենք այս պահին գրանցված երկու բանախոս, մեր կողմից շատ հարգված Տիգրան Խզմալյանը և Անդրեաս Ղուկասյանը, բայց ձեր ցուցումությամբ ես պիտի նաև մի քաղաքացու ձայն տամ։ Միանգամից տեղեկացնեմ, որ այսօր մենք առաջին հրապարակային քննարկում անցկացնելով առաջին քայլն ենք կատարում ամենակարևոր ուղղությամբ՝ միասնական, ինչպես դա առաջարկվեց, արդեն դուք հիշում եք, պարոն Չուկազյանը նշեց, միասնական հարթակ ստեղծել։ Ոչ պակաս կարևոր էր պարոն Արմեն Մարտիրոսյանի ամեն ինչ մի կողմ դնել և պայքարել ոչ միայն վիժեցնելու, այլ իսկապես արմատական փոփոխություններ կատարելու տեսանկյունից։ Մյուս հրետորները ընդգծում էին նաև իշխանափոխության անհրաժեշտությունը, բայց հետաքրքրական էր այն, որ իշխանափոխության խնդրին անդրադառնալուց առաջ այնպիսի լուրջ մեղադրանք ներկայացնելու տրամադրվածություն կա մեր բանախոսների Ռաֆայել Համբարտումյանի մոտ, որ իշխանափոխության մասին խոսել պետք չէ, երբ խոսքը վերաբերում է իմպիչմենտին կամ ազգի նկատմամբ հանցավոր վերաբերմունք դրսևորվածներին իրենց տեղը դնելու իմաստով։ Ես ավելի խիստ բառեր չեմ ուզում օգտագործել։